Այս հայկական հեռուստատեսությունը դժվար է գտնել մի դեմք, որը ժամանակի ընթացքում չի փոխվել։ Իհարկե լավ է, որ մեր հայտնիներն են մտածում են իրենց եթերային տեսքի մասին, բայց խոստովանել է, որ ամեն ինչ չափի մեջ է գեղեցիկ եւ հոգնեցուցիչ է, եւ բոլորը հերթով նմանվում են մեկը մյուսին ստանալով քթի եւ շուրթի նույն ձևը։ Ինչևէ, այսօր պլաստիկ միջամտությունների մասին չէ, որ ցանկանում ենք խոսել։ Ընդհակառակը, ձեր ուշադրությանն ենք ներկայացնում 5 հայի դերասանուհու, որոնք չեն դիմել ոչ մի տեսակի պլաստիկ միջամտության և հեռուստաէկրաններին փայլում են բնական գեղեցկությամբ. Լիան Զախարյան, Շուշաննա Թովմասյան, Էթերի Ոսկանյան, Մարինկա Խաչատրյան, Անի Խաչիկյան։ Ներկայացնում ենք վերջիններից լուսանկարները։ Thank you.